Ještěm ga se smot! Duk da duk derek! Alkın yarı. Ես չեմ գոռում, ես բարձր եմ խոսում։ Ուրեմն դե քանաչում ենք իրար 100 տարին։ Չի կարելի, բաներ կա, որ չի կարելի անել։ Դուրս գալ երթևեկելի մասի։ Շնորհակալ ենք ձեզանից։ Մենակ ես չեմ, նայեք քանյոք եկան այդ։ Երթևեկելի մասը։ Ուտում ենք բոլորը ազատ եք երթևեկելի։ Երրորդ տարեկ մենք կորոշենք ինչ անենք։ Դուրս եկեք երթևեկելի։ Պարոն Ղազինյան, տարեց կանանց են բերման ենթարկում, որոնք որևէ երբ ոստիկանի պահանջին չեն ཐարկվելու, այսպես ասած դեպք չէ դրա։ Ոստիկանի պահանջը օրինական չի։ Ապօրինի պահանջը ներկայացում։ Որևէ հիմք չկա մարդկանց բերման ենթարկելու։ Անգամ առանց պահանջ ներկայացնելու ենթարկում։ Առևանգում մեկ հայ։ Թևերը կոտրելով էին տանում տղեկին, թևերը կոտրում էին Մալինեի վերետները։ Կրնաս տղեկի թևերը օրորել էին կոտրելով վերում էին։ Ու հայ ասողից։